Կառավարությունը միջազգային քրեական դատարանի կանոնադրությունը վավերացնելու գործընթաց է սկսում։ Հայաստանն այդ կանոնադրությունը ստորագրել էր 1999 թվականին, սակայն մինչև այժմ չի վավերացրել։ Միջազգային քրեական դատարանի կանոնադրության վավերացումով հնարավոր կլինի որոշակի պաշտպանություն ստեղծել Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ։ Փաշինյանը հարցրեց, եթե այս կանոնադրությունը վավերացվի, Հայաստանի տարածքների նկատմամբ ագրեսիայի մասով միջազգային քրեական գործ հարուցելու հնարավորություն կլինի։ Այո, Հայաստանի Հանրապետության տարածքում կատարվող պատերազմի դատարանի իրավազորությանը ենթարկա, ավելի ճիշտ եմ, պատերազմական հանցագործությունների, մարդկության դեմ ուղղված հանցագործությունների ցեղասպանության կատարման կամ դրանց կանխարգելման նպատակով, և այս առումով այո, քրեական պատասխանատվության հարցն է բարձրացվել արդեն միջազգային քրեական դատարանի առաջ։ Եթե սահմանադրական դատարանը որոշի, որ այն համապատասխանում է սահմանադրությանը, ապա կանոնադրությունը կվավերացվի և Հայաստանը կկարողանա իր տարածքում Ադրբեջանի գործած պատերազմական հանցագործությունների փաստերով դիմել այդ միջազգային դատարան։ Կարևոր է, որ այն մեսիջը ուղղելու, որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գտնվում են այս կանոնադրության իրավազորության ներքո, և դա կարևոր մեսիջ է նաև միջազգային հանրության համար։ Օրենքով պատասխանատվությունը սահմանված սահմանադրական կարգը տապալելու համար, սակայն ինքնիշխանությունից կամավոր հրաժարվելու կամ բռնի պարտադրելու կոչերի համար քրեական պատասխանատվություն նախատեսված չէ։ Կառավարությունն առաջարկում է ինքնիշխանությունից հրաժարվելուն ուղղված հրապարակային կոչերի համար սահմանել տարբեր չափի տուգանքներից մինչև առավելագույնը 3 տարվա ազատազրկում, կոչերը տեղեկատվական աղբյուրներով մամուլով տարածելու համար 2-ից 5 տարվա ազատազրկում, ինքնիշխանությունից հրաժարվելուն ուղղված բռնի գործողություններ կատարելու համար առաջարկվում է 10-ից 15 տարվա ազատազրկում։ Կառավարությունը հավանություն տվեց այս նախագծին։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։